Պարոն Գրիգորյան, երբ ձեզ հարց են տալիս, ասում են Տավուշում, ինչ հիմքով եք իրականացրել, ինչպես դուք եք ասում սահմանազատում, իսկ իրականում միակողմանի զիջումներ, ասում եք բավարար հիմքեր կային, այսինքն կանոնակարգը հաստատված չէր, վավերականացում անցած չէր, ասում եք բավական հիմքեր կային. Հարցում ենք այդ հիմքը որն է, ասում եք 76 թվականի քարտեզը։ Բա որ 76 թվականի քարտեզը բավարար հիմք է, այս կանոնակարգը բերել եք ազգային ժողովուրդ, ինչ անենք։ Եթե 76 թվականի քարտեզը ձեզ համար ընդունելի քարտեզ է, իմ տեղեկություններով նաև 20 թվականից հետո Սյունիքում է իրականացվել է զիջումները 76 թվականի քարտեզի հիման վրա։ Բա ինչու 76 թվականի քարտեզը որպես հիմք ամրագրված չէ այս կանոնակարգով։ Եթե դա է հիմքը, ինչու ամրագրված չէ։ Ընդհակառակն ասում եք, այս կանոնակարգում գրված է վերաբերելի քարտեզներ։ Այդ ի՞նչ վերաբերելի քարտեզներ են։ Ադրբեջանից հարցրել եք իրենց պատկերացմամբ իրենց վերագրելի այդ քարտեզները որոնք են։ Իսկ կարող է պարզվի իրենց վերագրելի քարտեզներով ընդհանրապես Հայաստանի մի շարք տարածքներ պատկանեն Ադրբեջանին։ Հիմա դուք եկել եք ազգային ժողով Հայաստանի բարձրագույն ներկայացուցչական մարմին, ասում եք հաստատեք այս կանոնակարգը, ես գնամ սահմանազատում իրականացնեմ։ Իրականում ասում եք ոչ թե սահմանազատում, այլ սահմանային վերականգնում, իսկ իրականում սահմանազիջում եք իրականացնում, բայց այդ կանոնակարգի մեջ ասվում է սահմանազատման քարտեզի ստեղծման մասին ուղեցույց։ Ասում եք, եկեք հաստատեք այս փաստաթուղթը, գնամ սահմանազատում իրականացնեմ, բայց այս փաստաթղթի մեջ ասում է հələ նոր պետք է ուղեցույց ստեղծվի քարտեզը որոշելու համար, սա լուրջ է։ Հիմա հերթի մասին, ասում եք, նույնիսկ քննարկում չենք սկսել, թե հաջորդը որտեղից ենք իրականացնելու սահմանազատումը։ Ինչու եք Տավուշից սկսել, ինչու հիմա Ջերմուկի մասին քննարկում չի գնում, ինչու ներքին հանդի մասին քննարկում չի գնում։ Սրանք շատ պարզ հարցեր են, որ յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացուն հետաքրքրում։ Նիկոլ Փաշինյանն ասում է, մենք ռազմական ճանապարհով տարածքներ հետ չենք բերելու։ Լավ, պետք է սահմանազատման գործընթացով հետ բերվեք, բա որտեղ է երևում, որ այդ տարածքները մեզ վերադարձվելու են։ Շատ պարզ հարցեր են, ինչու քարտեզներն ամրագրված չեն։ Եվ որտեղ է երևում, որ մեր սուվերեն տարածքները վերադարձվելու են մեզ։ Ես ճիշտ ասած լավ չեմ հասկանում դուք ինչ եք կարծում, որ քարտեզները չեն ամրագրվելու կամ մինչև հիմա ամրագրված չեն։ Ես նորից եմ ասում, քարտեզները արձանագրությունների մեջ ամրագրվում են, ուղղակի հնարավոր չի մեկ քարտեզի վրա հղում անել։ Ես ուղղակի ինչի հիմքը, ես չեմ կարողանում հասկանամ, դուք նախ ես մի բան խնդրեմ, էլ եկեք պայմանավորենք սենց, բայց չեմ ուզում, որ դա բերի կոնստրուկտիվիզմի, քննարկման կոնստրուկտիվիզմի վրա նեգատիվ ազդի։ Դուք ասում եք միակողմանի զիջումներ, ես ուղղակի ներողություն եմ խնդրում, ինչքան ասեք, այդքան ես կպատասխանեմ, որ նման բան չկա, միակողմանի զիջումների խնդիր չկա, դուք հարցի մեջ տալիս եք գնահատականներ, ես էլ հետո ստիպված եմ լինում պատասխանի մեջ երկար անդրադառնալ դրան ու դետալներ ինչ անդրադառնալ, ինչ որ ձեզ պետք է, որ շատ ավելի հետաքրքիր լինի։ 76 թվականի քարտեզը, 76 թվականին կազմվել և 79-ին հերթապահություն է անցել այդ հատվածին, դա վերաբեր 76 որովհետև 70 գլոբալ իմաստով Գլխավոր շտաբի քարտեզների կազմման գործընթաց տևել է 74-ից 78 թվականներ, և դա բաղկացած է մոտավորապես 20 կտորից, և եթե 20 կտորները կպցնենք իրար, կարող է այս պատի կեսի չափ այդ քարտեզը տեսք ունենա ֆիզիկապես, և այդ բոլոր քարտեզները անցել են հերթապահություն 79 թվականին, ըստ էության ուժի մեջ են մտել 79 թվականին, բայց նույնիսկ միայն գլխավոր շտաբի քարտեզի վրա հղում տալը, կախված տեղանքից և կախված մասշտաբից և բաց տեղերից, էլ ավել բան չեմ ասելու սրա մասին, եթե ուզեք կարող ենք փակ քննարկում կազմակերպել, քննարկել, այո, մեկ քարտեզի վրա հղում տալը ես կարծում եմ շատ ռիսկային կլինի, թե այս փուլում, թե որևէ փուլում, և դա պատճառը, որ կանոնակարգի մեջ քարտեզի վրա հղում չենք տվել, չենք տվել, բայց ինչ վերաբերվում է վերաբերելի քարտեզներին, թե կողմերը ինչ վերաբերելի քարտեզ ունեն կամ կունենան, դա բերեք
համար ենք ավելի շատ տակտիկական խնդիր դրա շուրջ շատ բաց քննարկումներ չանենք, փակ քննարկումները խնդրեմ ինչքան պետք է, բայց խնդիրը կայանում նրանում, որ վերաբերելի մեկ կողմի կողմից ձևավորված քարտեզներ. Քարտեզներ դա նշանակում է փլուզման խորհրդային միության փլուզման պահի դրությամբ իրավական հիմք և հենք ունեցող պրոֆեսիոնալ տոպոգրաֆիկ քարտեզներ, որոնք իմպերատիվ են եղել երկու հանրապետությունների համար. Սա է կանոնակարգը ենթադրում, որը նորմալ է իմ կարծիքով։ Հիշացնեք երկրորդ. Երբ որ հայ մարդը կհասկանա, որ այս կանոնակարգը ընդունելի ազգային ժողովի համար և մենք գործընթաց շարունակելու ենք, առաջին իսկ հանդիպումից կամ հերթական հանդիպումից հետո մամլո հաղորդագրությամբ դա պարզ կդառնա։ Ես իրոք չեմ կարող պատասխանել ձեր հարցին, որովհետև սա աշխատանք է, սա հանդիպումներ է, սա քննարկումներ է, երկար և ի վերջո կոնսենսուսային պայմանավորվածություններ։ Արձագանք. Հիմա հարցը պարզ էր, չէ, հայ մարդը ոնց հասկանա, որ այս կանոնակարգը ընդունելուց հետո օկուպացված տարածքները վերադարձվելու են իրեն։ Դուք ասում եք, ես չգիտեմ, հելը հաստատեք, ես կգնամ կքննարկեմ, կարող է տասնամյակներ տևի, դուք էլ չլինեք, ու որևէ վստահություն չկա, որ տարածքները մեզ վերադարձվելու են։ Քարտեզների մասով 76-ը չի, 79-ը թողելնի, 80-ը թողելնի, 69-ը լինի, մի բան նշեիք էստեղ։ Այսինքն, երբ հերթը հասնում է Ադրբեջանին ինչ-որ տարածք զիջելու, անգիր գիտեք դա որ քարտեզն է, 76 թվականի քարտեզն է, որտեղ վստահաբար Սյունիքում նույն ձև արել եք, Տավուշում նույն ձև արել եք։ Հիմա հերթը գալիս է նրան, ասում եմ, Ջերմուկից որ թվականի քարտեզով պետք է դուրս գան, ասում եք, դա դեռ պետք է քննարկվի, պետք է հասկանանք, հստակ չի, այսինքն Տավուշում տարածքները զիջելու մասը հստակ է, բայց այդ նույն քարտեզով չի երևում, որ Ջերմուկից պետք է դուրս գան, ես ինչ եք ասում, պարոն Գրիգորյան։ Նույն թվականի քարտեզով, այո, պետք է Երևան նայե, որ Ջերմուկից պետք է դուրս գան, ինչու ամրագրված չի։ Կրկնում եմ, եթե դուք ասում եք 76 թվականի քարտեզը վերաբերելի էր միայն Սյունիքին և Տավուշին, ինչ անհեթեթություն է, բայց եթե այդպես է, հաստատ ուրիշ քարտեզներ էլ կան, որը կվերաբերի մյուս տարածքներին, որտեղից Ադրբեջանը պետք է դուրս գա, ինչու դրանք նշված չեն։ Ու ես զարմանում եմ այդ բանի վրա, էլի ձեր այսպես հավատամքի վրա, որ Ադրբեջանը հո չի բերի ինչ-որ անհասկանալի քարտեզներ, իհարկե կբերի, ու այն տարածքները, որ հիմա օկուպացված են Ադրբեջանի կողմից, այդպես տասնամյակներով, իմիջիալից ԿՊԱ-ական մի պատգամավոր շատ անկեղծ գտնեց, ասաց, տասնամյակներով կարող է այդպես էլ մնան օկուպացված այդ տարածքները, այդպես է լինելու, ինչպես եղել է մինչև հիմա։ Եվ հաջորդը հատվածական սահմանազատման մասին ես որ ասեցի, այսինքն ինչ է ստացվում, ընդհանուր տրամաբանությունը պետք է լիներ հետևյալը, հստակեցվում է քարտեզը, քարտեզի վրա հստակեցվում են հենակետերը, հետո հողի վրա պետք է իրականացվեր արդեն դեմարկացիան։ Հիմա փաստորեն առաջին էտապում քարտեզներ գոյություն չունեն, ֆիքսված չի, չկա համաձայնեցում ամբողջ տարածքի վերաբերյալ, բայց դուք առանձին հատվածներում վերջնական իրականացնում եք զիջումներ, այո, դրանք զիջումներ են, ես միգուցե կմտածեի, որ կա գործընթաց, հիմա չկա գործընթաց, հաջորդը որևէ մեկը կասկածում է, որ Ադրբեջանը գալու ասելու այս անկլավների հարցն եմ ուզում բարձրաձայնել, հա, Տիգրանաշենի հարցն եմ ուզում բարձրաձայնել, դուք էլ ասել եք, հայեկեք Տիգրանաշենի հարցը քննարկենք, դա համարվելու է վերջնական, բայց ներքին հանդի հարցը դեռևս քննարկման առարկա չի դառնալու, ասածս հետևյալն է, պետք է նախ եւ առաջ հստակեցվեր քարտեզ, որ այստեղ չկա, ընդհանրապես կա դիտարկում, որ հաստատեք կանոնակարգը, մենք կգնանք ուղեցույց կսարքենք, որ հստակեցվեն քարտեզները, աբսուրդ, եւ հետո Ադրբեջանը ցանկացած այսպես կոչված վերաբերելի քարտեզ բերելու է, դեմ ատալու, ասել է, այս տարածքներն իմն է, դրան ի՞նչ եք հակազդելու, եթե այս կանոնակարգը հիմքն է հետագա բոլոր աշխատանքների համար, այս հիմքում պետք է ամրագրվեին հստակ քարտեզներ և հստակություն պետք է իր մեջ ներառել այս փաստաթուղթը։ Իմ համար շատ դժվար է ձեր հետ բանավիճելը, որովհետև դուք ուղղակի ասում եք, որ իմ ասածները աբսուրդ է, անհեթեթություն, ու չեք ասում, ինչ եք առաջարկում, որովհետև կներեք ներողություն, հիմա դուք ասում եք 76 թվականի քարտը, բավականին վտանգավոր հայտարարություն է, բայց ձեր գործն է, անհեթեթություն է, դուք դա ասեցիք հենց նոր։
Գնացեք նայեք ինտերնետում տեղակայ ինֆորմացիա, բաց ինֆորմացիա կա այդ քարտեզների մասին։ Ես ձեզ ասում եմ, 76 թվականի քարտեզը վերաբերելի է միայն Տավուշի հատվածին։ Սյունիքինը 78-ն է։ Դե նշեիք տարեթվերով։ Դե ես էլ ասում եմ, որ նպատակահարմար չի նշելը։ Որտեվ Ադրբեջան Լիլիթ Կալստյան, ձեր գնահատականի հարցնա ներողություն եմ խնդրում, ես ձեզ բացատրում եմ, որ կարելի է փակ քննարկում կազմակերպել, քննարկել իրար հետ, ինչի ա դա նպատակահարմար, ինչու ոչ։